Ջարնի կրիստալային համով ջուր պատմական աղբյուրից։ Հարցուս մը պարոն Ովանեսյանն ուղղել Աշոտ Սաֆարյան Սպուտնիկ Արմենիա։ Պարոն Ովանեսյան, մինչև հիմա դեռ չեն հրապարակվել երեկվա խոցված 25-ի օթաչոյի տվյալները անուն հրապարակվել է արտգործնախարարության կողմից ռոպեներ առաջ պետք է հրապարակվել լինի արդեն այո մի քանի հարց ունեմ այդ օրը հերթով տամ էլի Գետաշեն Շահումյանի շրջանում առաջ խաղացման հետ կապված անդադ լուրեր են պատտվում սոցցանցերում որոշակի հստակություն կա որ կարող եք այս պահին հաղորդել Շնորհակալություն հարցի համար, այսպես ասեմ, կոնկրետ ուղղություններով, կոնկրետ գործողությունները հատկապես, որոնք վերաբերվում են մեր զինվազորի հաջողություններին, առաջընթացներին, ես չեմ կարող մեկնաբանել, դրանք այնքան նպատակարմար չեն գտնում այս պահին, որովհետև ձեզ խնդրեցի մարտական գործողությունների ակտիվ փուլի ընթացքում մենք այդպես կոնկրետ բնակ ձեր դիրքեր, բնակավայրեր չշեշտենք, էլի, դա այնքան էլ ճիշտ չի։ F-16-ը մասին երբ որ այս քիչ առաջ հաղորդագրություն տարածեցիք, այնտեղ նշված էր, որ կործանիչները թե ադրբեջանական, թե թուրքական հերվից են գործում եւ չեն մտնում մեր հոպի խոցման այդ զոնայի մեջ։ Հնարավոր չէ ինչ որ մեկ այլ բնակեցում մեր ունեցած բանը տեղադրել, որպեսզի նրանք այդպես անպատիժ չկարողանան գործել։ Թե սա եւս նեղ մասնակիտական հարց է, որը հիմա չի կարող պարզաբանել։ Անկեղծ ասած, այո, դրվագներ կան, որոնք չեմ կարող հիմա ես բացատրել, որովհետև կան հարցեր, որոնք միգուցե եւ հատուկ են այդպես արվում, դրանք խայծեր են, դրանք մարտավարական լուծումներ են։ Իմիջելոց օգտվելով զուտ առիթից, նաեւ այդ գերավոր հարց ունենք այդ մասով, ասեմ, թուրքական կորզանիշների ներգրավվածության եւ 3 կոնկրետ հայտարարության մասին պաշտպանության նախարարության ես կուզնայի մի քանի բան ավելացնել եւ սա հատկապես նաեւ ձեր լրատվամիջոցների համար է կարևոր, որովհետեւ դրսի լսարանի համար էական է։ Ուրեմն տեսեք, F-16-ը նախ սկսենք նրանից, որ F-16-ի թեման դեռ օգոստոսի 13-14-ին եւ զորավարությունները ավարտվեց Ադրբեջանում եւ այդ կորզանիշները չհանվեցին Ադրբեջանից մնալով ուրեմն ադրբեջանական օթանավակ կայաններում, այս մասով պաշտպանության նախարարությունը հարցը բարձրացրել է համապատասխան մարմիններին։ Եվ ընդհանրապես Հայաստանի հարցում հարցը բարձրացրել է։ Ինչ վերաբերվում է նրան, որ Ադրբեջանը ամեն կերպ փորձում էր այս ամեն ինչը չընդունել եւ երեկել է ծիծաղելի հայտարարությունը, որ մեր իբր իրենց ռազմաթային ուժերի կազմում չկա F-16, մենք շատ լավ գիտենք իրենց ռազմաթային ուժերում ինչ կործանիչներ կան։ Եվ լավ գիտենք, որ իրենց կազմում եղած կործանիչները իրենց առաջադրված խնդիրները չեն կարող կատարել, ինչպես հարկն է, դրա համար F-16-երը այնտեղ են։ Եվ լավ գիտենք, որ F-16-երի հետ վաղուց իրանք աշխատում էին զորավարություններով։ Հայաստանի Հանրապետությունը տիրապետում է համապատասխան տեղեկությունների, այդ թվում ռադիոտեխնիկական հետախուզական միջոցների եւ բոլոր նրանց, ովքեր հերքում են ու փորձում են այսպես լուրջ չվերաբերվել պաշտոնական մեր տեղեկություններին, համապատասխան առաքընկալներ սպասում են ռադիոտեխնիկական հետախուզական ապացույցներով։ F-16-երը բերվել էին, աշխատում էին օրեր առաջ։ Արցախի նախագահան շատ լավ նշեց այդ մասին նաև, որ կատարում են հետախուզական թռիչքներ, մարտավարական, ուրեմն լուծումներ, ինչու էին բերվել, բերվել էին, որովհետև նախ թուրքական ադրբեջանական օտուժը չէր կարող այդ խնդիրը լուծել, այդ մագարտակը, այդ տեխնիկական հագեցվածությունը, այդ փորձը չունի բնականաբար։ Երկրորդը, Թուրքիայի օտուժից բերվել էին նաև այլ սարքեր, օրինակ Բայրակտար եւ այլ տեսակի ATS-ները, որոնք համադրելի չեն MiG-29-ի հետ կամ Su-25-ի հետ, այսինքն օպերատիվ իրավիճակի կառավարման տեսանկյունից չեն կարող օգտագործել։ Եվ հետևաբար պետք էր F-16-ը, որպեսզի կարողանա այս համադրումը իրականացնել։ Ավելին ասեմ, մենք շատ լավ հասկանում ենք, այդքան փորձ ունենք, որ F-16-ը օթում է, աշխատում է, Բայրակտարին է օգնում, զուգահեռ սամանի մյուս կողմից ռադիոտեխնիկական կապի եւ կառավարման ինքնաթիռ է թռչում թուրքական բորտերով, գիտենք, համարներով գիտենք, շատ լավ գիտենք այդ ամեն ինչը։ Եվ ինչպես են փոխհամագործված աշխատում իրար հետ։ Մենք շատ լավ գիտենք, որ F-16-ը միայն կարող էր այդ ժամանակ գտնվելով թեկուզ 60 կմ հեռավորության վրա համապատասխան բարձրությունից տեսնել Su-25-ին, որովհետև Su-25-ը օդաչուները այդքան փորձ ունեին, իրանք գիտեին մարտավարապես ինչպես գային, ոչ մի հոպ միջոց իրանք չէր կարող այդ պահին այդ տեղում հայտնաբերել։ Իսկ F-16-ը կարող էր, որովհետև գտնվում էր 6-ից 8 կմ ֆիքսված տվյալները հայտնել են երեք։ Բարձրության վրա
Եվ շատ լավ գիտենք, որ սպառազինության մեջ, իրասպառազինության մեջ եղած ԱԻՄ 120 Աբրահամ հրթիռները ի վիճակի են խոցել մինչև 90-100 կիլոմետր հեռավորության թիրախ, եւ միայն իրանք են ի վիճակի խոցել։ MiG-29-ի վրա տեղակայված հրթիռները ի վիճակի չէին այդ տեղանքում, այդ պայմաններում, այդ հեռավորության վրա խոցել Su-25-ին։ Եվ այդ ամեն ինչը մենք շատ լավ հասկանում ենք։ Եվ եթե որևէ մեկի մոտ կասկած կա, մենք կարող ենք ամեն ինչ իրա հերթին, միջազգային փորձագետներ կան, որ պետք է տեսնեն, ուսումնասիրեն եւ այլն։ Ապա կարող ենք տրամադրել այդ ամեն ինչը։ Պարոն Հովանեսյան, ունենք ինֆորմացիա, քանի հատ F-16 կա այս պայն Ադրբեջանում եւ առհասարակ մի հետաքրքիր հարց եւս։ Ես թիվը չհրապարակեմ ձեզ, քանի հատ կա, բայց ասեմ, որ իրանք զույգերով կատարում են համապատասխան խնդիրներ։ Իսկ այդ ինքնաթիռները որ երկրի տարածքով են այդտեղ եկել, Վրաստանի թե Իրանի, որովհետև Իրանով մի քիչ աբսուրդ է, Վրաստանով է։ Այս պայն չեմ կարող հայտարարել այդ մասին, բայց այդ տեղեկություններն են տիրապետում։ Շնորհակալություն։ Պարոն Հովանեսյան, շարունակելով F-16-ների թեման, հերքում է գնում, այսինքն Թուրքիան հերքում է, Ադրբեջանը հերքում է, Հայաստանը ինձ հետաքրքիր է, հիմա հավաքում է ինչ-որ ապացուցողական բազա և պատրաստում է ինչ-որ մեկին ներկայացնել, ինչ ապացույցներ ունենք, իվերջո մտել է արդյոք Հայաստանի տարածք F-16-ը այդ մասով։ Տեսեք, հստակ ինֆորմացիա կա։ F-16-ի օգտաչունները շատ ավելի փորձառու են, քան ադրբեջանական ուժի օգտաչունները, և մենք դա շատ լավ հասկանում ենք։ Նրանք չեն մտնում Հայաստանի օթային տարածք եւ ոչ էլ Արցախի օթային տարածք։ Երեք էլ չեն մտել այդ։ Ոչ, գիտեք ինչ, այդ օթային տարածք մի քիչ ոչ մասնագիտականը շատ հաճախ ընկալվում, բայց այս կոնկրետ սահմանի երկայնքի վրա բարձրությունը չեն խախտում։ Բայց իրենց դրա անհրաժեշտությունը չունեն իրենք այդպիսի գործելավորքի, որովհետեւ հնարավորություն են հեռահար միջոցներով իրենց խնդիրը լուծել։ Երբ որ տարիներ առաջ Ադրբեջանում հայտնվեցին թուրքական սպառազինություններ, այդ թվում նաեւ միջոցներ, որոնք ունեն բավականին մեծ հեռահարության միջոցներ եւ օդ ցամաք գործողության, եւ մենք շատ լավ գիտակցում ենք, որ այդ միջոցները ադրբեջանական օդուժի որևէ թռչող սարքի վրա չեն կարող կիրառվել, չեն կարող արձակվել, ոչ Su-25-ը, ոչ MiG-29-ը, դա չեն կարող կիրառել, դա կարող է կիրառել միայն F-16-ը, որի համար է ստեղծված այդ միջոցները։ Հիմա սա մի ուղղություն։ Երկրորդը, F-16-ը 3 գործողությունների ընթացքում ինքը շատ հստակ, մենք շատ լավ գիտենք օթային գործողությունների մարտավարությունը, ես ինքս անձամբ շատ լավ ուսումնասիրել եմ այդ ամեն ինչը։ Ինքը շատ դասական գործողություն է կատարել, ինքը պատասպարել է օթային գերակայության խնդիրը փորձել լուծել, տեսել է, որ իր պատասպարած տարածքի նկատմամբ վտանգ կարող է սպառնալ, ինքը իր խնդիրը կատարել է, ինքը իր խնդիրը որպես կործանիչ, որ օթային գերակայություն պետք է ապահովի, դիմացի, այսինքն հայկական օթուժից եկած ինքնաթիռին խոցել է, իր խնդիրը կատարել է։ Այլ է հարցը, որ կարող են լինել թուրքական գործողությունների եւ ադրբեջանական գործողությունների մարտավարական տարբեր մոտեցումներ եւ այլն, մենք դա էլ լավ գիտենք, ինչ մարտավարությունները կիրառում Թուրքիան, ինչ մարտավարությունները կիրառում Ադրբեջանը, երբեմն այդ մարտավարությունները կարող են չհամընկնել իրար հետ, կարող են համընկնել իրար հետ, որովհետեւ F-16-ը շատ դժվար կարող է ռադիոտեխնիկական համակարգերով համագործակցել ադրբեջանական օթուժի ինքնաթիռների հետ։ Իսկ ապացույցները, այո, մենք հավաքել ենք, ապացույցները մենք ունենք, եւ ես ասացի, տեղին ու ժամանակին այդ անակնկալները կներկայացվեն։ Ինձ հետաքրքիր հենց տեղը եւ ժամանակ, արդյոք կարող է Հայաստան օրինակ միջազգային փորձակնություն պահանջել կամ միջազգային ինչ-որ բան պահանջել, որ հասկանանք ով է, այսինքն ինչպես է այդ F-16-ը այնտեղ հայտնվել, եւ այստեղ ուզում հասկանամ խախտումը որն է, իրենք իրենց տարածքից մեր ինքնաթիռը խփել են, հա, եւ իրենց պատասխանատվությունը այստեղ միջազգային առումով որն է, Հայաստանը ինչպես է դիմել։ Խախտում բառը չեմ կարծում, այս բան տեղին է ենել, ասենք թուրք ադրբեջանական տանդեմի պարագայում, բայց ընդհանրապես որտեղ է նրբությունները, այդ ամեն ինչը կներկայացվի։ Եվ մեկ էլ խնդրում եմ ներկայացրեք Հայաստանի սահմանների հետ կապված վիճակը, որտեղ միայն Ղարաբաղից խոսեցիք սկզբում, եւ Նախիջևանի հատվածը։ 3 վարտենի սին հասցված, այսպես ասենք, ուրեմն ավիացիոն հրթիռային հարվածներից հետո, դրոնների հարվածներից հետո այս ուղությամբ, Հայաստանի հարաբերական ուղությամբ որևէ այլ հատվածում ակտիվ մարտական գործողություններ չեն ընթացել, եղել են առանձին այսպես դրվակներ, հետախուզական, ուսումնասիրման եւ այլն որոշակի ներբություններով, բայց կոնկրետ մարտական գործողություններ չեն ընթացել, գործողությունները շարունակվել են պաշտպանության բանակի հիմնական ուղություններով։
նույնն է Նախիջևանի հատվածը։ Հարցի շարունակությունը Տավուշի հատվածներ հետաքրքիր է։ Համեմատաբար հանգիստ է, համեմատաբար հանգիստ։ Պարոն Հովանեսյան, դուք վերջին օրվա ընթացքում նկատել եք հակառակորդի ինչ-որ մարտավարական փոփոխություններ, կենթանի ուժի և զինտեխնիկայի ծավալի փոփոխություն կրճատվել են, ավելացել են։ Բերեք, ես չմեկնաբանեմ ինչպիսի փոփոխություն ենք նկատել, բայց այո, մենք հակառակորդի մարտավարական և ուժերմիջոցների կիրառման, այսպես նրբությունների փոփոխությունները ժամ ենք ֆիքսում, այսինքն ժամ կա որոշակի փոփոխություններ, բայց ինչը որ ուղղությամբ եւ այլն, բերեք դրանք չասեմ, որովհետեւ դրանք կլինեն վաղաժամ հետեւություններ կամ կլինեն գաղտնիքներ, որ կխանգարեն մեր զինվորականներին կատարել իրենց հետակա խնդիրները։ Պարոն Հովանեսյան, դուք քիչ առաջ, մեկ ժամ առաջ ձեր ստատուսում նշել էիք դարձյալ F-16, հետո խմբագրեցիք, ինձ հետաքրքիր է, ինչ փոխվեց, ինչ որ բաներ։ Դե գիտեք, ինչ օպերատիվ իրավիճակը շատ արագ է փոխվում, շատ հաճախ ինչ որ բաներ պետք է շշտումներ մտցնել։ Եվ արդյոք F-16-երը որ հատվածում են հիմնականում, կա դուք տեղեկություն ունեք Հայաստանի սահմանների մոտ։ Տևական ժամանակ իրենք գտնվել են Գանջայի, այսինքն Գանձակի օդանավակայանում, գործել են այդ հատվածից, այսինքն ասել է, թե հիմնականում ՀՀ-ի և Արցախի հյուսային ուղությունները։ Այսինքն և Հայաստանի սահմանների և Վարդենիսի ուղություն, Սևանի հյուսիս, և դեպի Քարվաճար, և դեպի ուրեմն Մարտակերտ։ Մեր զինուժը ինչ ունի F-16-ին հակադրելու, քանի որ դա բավական… Ժողովուրդ ջան, հիմա չեմ կարծում, որ կարող եմ տեղին է տեխնիկապես ես փորձեմ ներկայացնեմ, ինչով կարող ենք ինչ անել։ Եթե ուրիշ հարցեր չունենք, ես փորձեմ էլեկտրոնային հարցերին անդրադառնալ, ուրեմն մենք ունեինք հարցեր, որոնցից մեկը հենց ուղված էր ուրեմն F-16-ի միջադեպին, ճիշտն ասած, ես այդ հարցին արդեն կարծում եմ մանրամասն անդրադարձա, հարց կա նահատակների հետ կապված, պատրաստվում ենք արդյոք դիմել, իհարկե դիմել ենք, պարոն Կիրակոսյանը ներկայացրեց նաև, մենք մարդու իրավունքների գրասենյակետել աշխատում ենք, և միջազգային կառույցների հետ ենք լիովին աշխատում, քանի զինծառայողի մասին է խոսքը, դրանք ես տվյալները կամ փոփեմ, կամավորների ներգրավման մարտական գործողությունների ինչ կարգով, ինչ սկզբունքով է կատարվում, Հայաստանի Հանրապետության օրենքներով է կարգավորվում, կամավորները այս պահին մենք որպես կանոն պես չենք ընդգրկում, որովհետև պայստազորայինները ըստ էության հստակ պլանը կատարվում է զորահավաքի և ինչ-որ լրացուցիչ բաներ պետք չի ներկայացնել։ Ուրեմն շահումյան կետաշենի մասին անդրադարձել եմ, ընդհանրապես ցանկացած ուղղությամբ մեր հաջողությունների մասին չեմ կարող առարգայական բարձրաձայնել, որովհետև դրանք տեղին չեն էլի ես պահին անդրադարձա։ Կադրեր շատ ունենք, հարց են տալիս, ինչ տեսանյութեր կան հակառակորդի գործողությունների վերաբերյալ, տեսանյութեր շատ կան, որը որ անհրաժեշտ ենք գտնում ես պահին հրապարակելու, հրապարակում ենք, որը չէ, կհրապարակենք հետո կամ որպես փաստագրական նյութ կօգտագործենք այլ իրավական գործընթացների համար։ Երևի թե այսքանը։ Շնորհակալ եմ։ Հովանեսյան, մի հարց էլ էլի, ես խնդրում եմ, Տիկին Աննա Նաղդալյանը քիչ առաջ տեղադրած այդ հայտարարության մեջ, դարձյալ F-16-ին վերաբերող գրել է, ես մեջբերում եմ, հայ-ադրբեջանական սահմանի նույն հատվածում սեպտեմբերի 27-ին թուրքական F-16 ինքնաթիռը խախտել է Հայաստանի օթային սահմանը և հրթիռներ արձակել Վարդենիսի շրջանի ուղությամբ, այստեղ ամեն դեպքում հստակություն չկա, խախտել է օթային սահմանը, թե չի խախտել, դուք նոր նշեցիք, որ կարծես թե չի խախտել, ինչ կարող է… Այսպես ասեմ, Հայաստանի Հանրապետության օթային տարածքի խորքեր չի մտել, խախտել կարող են ինչ-որ առանձին դրվակներ լինել, հասկանալի հաշվի առնելով նաև են հանգամանքը, որ տվյալ հատվածում գտնվում են նաև ՀՀ և Արցախ սահմանահատվածը, սա էլ հաշվի առեք։ Այսինքն հիմա կարելի ասել, որ խախտել է, թե կարելի ասել, որ չի խախտել։ Եթե հայտարարել է խախտել, ուրեմն խախտել է, բայց Հայաստանի Հանրապետության օթային տարածքի խորքեր գոնե չի մտել, լավ, իր գործողությունների մարտավարության տեսանկյունից F-16-ի այնքան կարևոր չի օթային սահմանի խախտումը, հասկանում եք ինչ եմ ասում, Աննան հավանաբար ի նկատի ունի, որ անձամբ ֆիզիկապես F-16-ը կարող է չմտնել Հայաստանի Հանրապետության օթային տարածք, բայց հարվածը հասցնել Հայաստանի Հանրապետության օթային տարածքին։ Ինձ հետաքրքիր է, միջազգային տեսակետից դա նույն բանն է, նույն ընկալումը ունի, եթե ինքը խախտում է, թե խախտում է։ F-16-ը ֆիզիկապես գտնվում է Վարդենիսի գլխավերևում
թե չի գտնվում գլխավերևում, այլ գտնվում է օրինակ Գյանջայի գլխավերևում, բայց եթե արդեն այս տարածաշրջանին ինքը հրթիռային հարված է հասցնում, դա իր խախտումն է։ Դա նշանակում է խախտել Հայաստանի օդային սահմանը։ Այո։ Շնորհակալ